Մալիդիկ եմ։ Գիտենք եւ ողջունել է նաեւ այն, որ այն նախարարը որոշել է իր 1 ամսվա պարգևավճարը փոխանցել կորոնավիրուսի դեմ պայքարի համար հատուկ հաշվին։ Գիտեք կամ տեղեկ եք ինչ գումարի մասին է խոսքը։ Դուք գիտեք, որ փոխանցել է նախարարը, մենք չգիտենք։ Անկեղծ պիտի ասեմ, նախարարը դեմ էր, որ այդ լուրը տարածվի։ Իմանալուն պես հրահանգել է, որպեսզի բոլոր կայքերից հեռացնեն այդ լուրը։ Ոչ, չգիտեմ, կարծում եմ նախարարը չի ասի, եթե անգամ իրեն հարցնեք, եւ դա յուրաքանչյուրի սպարտքն է, օգնել յուրաքանչյուրս ինչով կարող ենք։ Կարծում թերևս այսքանը։ Եթե նկատել եք, լուրը հրապարակվելուց մի քանի րոպե հետո անմիջապես կայքից մեր հեռացվել է նախարարի հրահանգով։ Այսքան ասեմ ու բավարարվենք։ Շնորհակալություն։ Եթե այլ հարցեր չկան, շնորհակալություն։